Ես ինչու հենց ես ուզեցի Աբովյան փողոց։ Ինչու։ Մենք ասենք նրանից, որ Աբովյանի կինո Մոսկվայի այդ հարակը շատ եմ սիրում, իր շատրվանն եմ շատ սիրում։ Մենք ունենք շատ փոքր քաղաք, ես քաղաքը ու մենակ ես բոլորս կարող ենք համեմատել մենակ մեր տան հետ, հա, որտեղ մենք մեզ պետք է կոմֆորտ զգանք, մեզ հաճելի պետք է լինի, երբ դու արթնանում ես քո տան մեջ ու պատի ներքը թռած ա լինում, քեզ հաճելի չի տեսնել, դու ուզում ես շուտ շտկես այդ հարցը լուծես եւ այլն։ Հիմա նույն է այս քաղաքում, երբ որ մի բան քանդված ա լինում, բլված ա լինում, տեղում չի, սրտից է տարօրինակ գնում, ուզում ես շտկես այդ հարցը լուծես, ուզում ես, եւ ամենակարևորը, դու ուզում ես քո քաղաքը աշխարհի բոլոր քաղաքներից ամենասիրունը լինի, որտեղ դա քո կոմֆորտ զոնան է։ Երևանը բացի մի քանի գեղեցիկ շենք, որոնք հա ինձ համար ինչ-որ հարազատ վայրեր են, փողոցներ, իմ համար Երևանը մարդկանցով է, ավետը հենց կոնկրետ նշել է երկրից մեկում։ Երևանը տուն ու շենք չէ, Երևանը մենք ենք։ Այո, մարդկանցով է, ու երբ որ այդ մարդիկ այս քաղաքից պակասում են, կարծես մի հատ շատ կարևոր շենք պակասի այս քաղաքից։ Երբ Սայաթնովայով գնում ես ու Նադյան Սարգսյան գիտես չկա, կարծես Սայաթնովա փողոցը էլ չկա։ Երբ չգիտեմ, էլ չեմ ուզում վերջին ես մեր Հայկոյին անդրադառնամ, որտեղ ինձ համար Հայկոն սենց ոնց որ սենց Իսահակյան փողոցով գաս թեքվես, տեսնես Կասկադը այլևս չկա, ինձ համար այդքան մեծ կարևոր մարդկանցից է եղել։ Կարևոր մարդիկ եք իմ համար այս քաղաքում, դու, Ավետը, ելի շատ-շատ ընկերներ ունեմ, մարդիկ առանցում ուղղակի անհնարին է այս քաղաքը լինի։ Կարևոր արտերիաներից մեկ, արտերիաներից եք դուք այս քաղաքի։ Շնորհակալ եմ։ Իտեպ ես ինչեմ ես անընդհատ դրանից խոսում, որտեղ այս քաղաքը ինձ, ես այստեղ չեմ ծնվել։ Դու ծնվել ես 88 թվականին, հունիսի 5-ին, ԽՍՀՄ-ի Թբիլիսիում, այսինքն ԽՍՀՄ-ը պարտադիր միջոց է։ Պարտադիր, մենք սովետական ծնունդ ենք, ուզենք թե ոչ, եւ դա շատ բան է փոխում մեր կենսագրության մեջ։ Բայց ես քիչ մարդ եմ ճանաչում, որոնք ժամանակակից մարդկանց նկատի ունեն, որոնք ծնվելով Թիֆլիսում այդքան սիրում են Երևանը, այդքան սիրում են Հայաստանը, եւ ոչ թե սիրում են բանավոր, այլև փաստացի մանկուց տեղափոխվել են, մնացել են, ձևավորվել են այստեղ։ Ես չգիտեմ, ես Երևան միգուցե ֆիզիկապես, հա, այնպես չեմ ծնվել, բայց մարդկայինորեն վերածնվել եմ ու ես այս քաղաքը այնքան շատ եմ սիրում, անկեղծ շատ-շատ եմ սիրում ու շնորհակալ եմ այս քաղաքին, որ քեզ ընդունեց յուրայինի նման։ Որ ինձ ընդունեց, դարձրեց այն, ով ես կամ։ Ես Երևանում եմ դարձել այն, ով ես կամ։ Այո, չէ՞ որ դու էլ ես տվել միայն քաղաքը, ոչի կամ մարդիկ։ Դե փոխադարձ է այս կյանքում ամեն ինչ։ Դու ես աշխատում ես։ Այն սերը, որը ստանում եմ այս քաղաքից, դա նրանից է միգուցե, որ ես նույնպես սիրում եմ այս քաղաքը ու աշխարհով մենք ման ենք գալիս, անընդհատ գնում ենք, անկեղծ եմ ասում, միշտ ցած վերադառնալու ցանկություն կա։ Երբ որ ծնված ես լինում ինչ-որ ծառ, բան, մանկություն հիշացնում ա քեզ, դա ուրիշ է քաղաքում։ Երբ որ դու ուզում ես վերադառնալ, որովհետև չգիտեմ, որովհետև ցկողական մի հատ ուշ կա այս քաղաքի մեջ, որ ցած կանչում ա հետ։ Ամենաառաջին անգամ ա Երևան, որ եկել եմ, եկել եմ կռունկ փառատոնին 2003 թվականին։ Դա Երևանը չէր, իդեպ դա աշտարակում էր։ Ուսմունք կար, ինչքան պարտավորություն կար, ինչքան կարևոր էր մեր այդտեղ ելույթ ունենալը, այդ ճանապարհը անցնելը։ Իդեպ մի հատ առիթից ես հիշում եմ էլի քո երգը, առանց քեզ ոչ իմ աշխարհը, Մարինա Թագակչյանի։ Գիտես ես հիշում եմ 2001 թվականին։ Ոչ իմ աշխարհը, ու ես ավետ եմ միշտ երգում եք էլի։ Արի Եկ ձևով Մամի Կոնչատինյանը ու Արսեն Ասլանյանը մեր շատ սիրելի ընթերից։ Հարազատ հյուր է Կրունկյան բեմում։ Ցավոք սրտի հյուր, քանի որ ապրում է Վրաստանում, բայց միշտ իր նոր եւ թարմ երգերը ներկայացնում է այստեղ մեզ մոտ Կրունկի բեմից։ Նա 2002 թվականի Կրունկի հայտնություն նոմինացիային է արժանացել եւ հիմա կերքի նոր երգ քեզ համար։ Մեզ համար դիմավորեք Էրիկ Կարապետյան։ Que samar,
գիտես, մեծ գործ էին անում ու ամեն դեպքում ահռելի իրադարձություն էր այն ժամանակվա համար, երբ դաշտը նոր էր ձևավորվում, երբ այո շոուները վաղուց չկային, դրել էին. Երբ բոլոր երկիչները, արտիստները ունեին հիմնականում մի հարթակ, մարոժնիկ ուտես, մի ծնովի, հա, էլի արի ուտելով գնա, ես ունեմ մանր, չէ, մի վարկյան, ես եմ, վանիլ, մի հատ վանիլ, քեզ, ես էլ եմ, ես չեմ ուզում, ինձ, այսօր սազում է, շնորհակալ եմ, Էրիկ ջան, բաղը ինչ ես անում, սա պատուկ փորձություն է համել կես անում, ինձ ավոր դուր է գալի, որ իմ հյուր այս քան ջենտլմեն ու այս քան ուշադիր տղամարդ, այ կրունկից խոսեցինք, են ժամանակ դու ընկերներ ձեռք բերեցիր ելույթ ունենալով այդ բեմում, հայկական էստրադայից, ես հենց այդտեղից եմ ձեռք բերել ընկերներ, ես իդեպ քեզ հետ եւ Ավետի հետ եմ հենց կրունկից են թվերին ծանոթացել։ Մեր այս սիրելի կոմպոզիտորի երգերը որ լեզվով ասես չեն երգվել։ Իհարկե խոսքս Արթուր Գրիգորյանի մասին է։ Հերթը հասավ վրացերենի, Էրիկ Կարապետյան ավելի ջերմ Վրաստանից, յուր միջազգային կրունկ։ Ցորեվա սուլետի լամազիցա միա մեկի մարդովա։ Այդտեղից հասկսել շփումը հրավերները, ինչ-որ համերգների, 2000 երևի տենց 2 կամ 3 թվականներ ինձ հրավիրեցին հրապարակում, չեմ հիշում ինչի նվիրված էր, ես պետք է ելույթ ունենայի Երևանի հերթական ծննդյան ամսին, ու ես Թբիլիսիից պետք է գա այստեղ, ինձ զանգեցին, ասացին, որ մի խոսքով դու կաս եւ այլն, ես դες երեխա եի, ուրախացած շորերս ծալել եմ, դրել եմ, նստել եմ մարշուտին, մարշուտկայով այդ ավտոբուսով բանով մի կերպ հասել եմ, հասնում եմ այստեղ, այստեղ լավ հիշում եմ, բեմն էր սարքած հրապարակում եւ փակում են, չէ՞, միջև բեմ մտնելը, որ հանդիսատեսը չխոչընդոտի աշխատանքներին, ես մոտեցա, ասացի բարև ձեզ, ասում եմ ուր եք գնում, ասի երկի չեմ, եկել եմ ելույթ ունենալ, ասես մի վարկյան կանչեմ կազմակերպչին, կազմակերպիչը եկավ, ասաց կներես քեզ ցուցակից հանել ենք, ասես կներես քեզ ցուցակից հանել ենք, ու ես հետ եմ գնում Թիֆլիս, ես տենց էլ ելույթ չեմ ունենում այստեղ հրապարակում, ինչի եմ ես այդ պատմությունը հենց հրապարակը տեսնում հիշում, որտեղ դրանից հետո բազում անգամներ, հազարավոր անգամներ արդեն ելույթ եմ ունեցել մեր սրտում քաղաքի, ինձ համար այն ժամանակ հրապարակում ելույթ ունենալը հազարատ եվրատեսիլ արժեր, հազարատ, չգիտեմ, գրեմի ու Օսկար արժեր, որտեվ դա քո սենց մայրաքաղաքի հրապարակն է, ամենագեղեցիկ աշխարհի հրապարակը, որտեղ դու ելույթ ես ունենում, դու գալիս ես երկես, քեզ չեմ թողնում երկես, անցել է երևի 20 տարուց ավել այդ տարիներից, բայց ես ամեն անգամ հրապարակում ելույթ ունենալուց գինը գիտեմ հրապարակում երգելու։ Ես գիտեմ ինչքան կարևոր է այստեղ երգելը ու ինչքան վատ էր, որ ուզում է երգել ու չստացվեց։ Էր, այսինքն երբ որ դու ունենում ես մերժում, անկում, խնդիր, դա կոփում է քեզ, ոչ թե հուսահատեցնում։ Չէ, կոփում է, ես կարծում եմ, որովհետև դրանով ոչ մի բան չվերջանում, ամենակարևորը, որ այդ պահը չուրանալն է, մարդիկ կան, երբ որ մի բանը չի ստացվում, միանգամից հասնում են այդ ինչի մասին երազել են, միանգամից մոռանում են ոնց են հասել դրան, որ միանգամ չի ստացվում, միանգամ բան, ասես գիտեն
Բայց կարևորը հիշելն է, դա ու չուրանալը, որ դու այս կյանքում ինչ որ բանի ես եկել, ո՞նց ես եկել, որտեղից ես եկել, ովքեր են քո կողքին եղել, ինչքան բան չի ստացվել եւ վերջում ստացվել։ Էրիկ, դու շատ խանդոտ ես։ Լսի, էյ, հիմա մի տեսակ սենց… Նստել ես։ Երբ որ մարդուն սկսում ես վստահել, երբ սկսում ես… երբ ամեն ինչ իր տեղն է ընկնում, ինչ-որ չափով… ամենակարևորը վստահությունը երբ կա, այդ խանդը երկրորդ պլան է մղվում։ Okay, մի հատ արի մի պահ այդտեղ նստենք, հասկանանք։ Բայց երբեմն խանդել պետք է։ Նստիջելը մի հատ հասկանանք, էլ այդ խանդի պահը։ Խանդելու պահը, հա, հա, օգնեցիր։ Չէ, բա… Դունդարապես տարիք հարգել չգիտես։ Մենք որոշել ենք, որ մի քանի պտույտ պետք է կատարենք քաղաքում։ Մենք էլի պտտվելու ենք, ուղղակի այդտեղ սպերա, ես ուզում հասկանալ խանդի թեման, մի ծուրի։ Սա ինձ թվաց Երևանը ինձ հիմա խանդում է ինձ, որ ես Նազեն Հովանեսյանի կողքն եմ նստած։ Չէ, բայց հենց հիմա մենք կտեսնենք ինչպես է սա խփում նրան։ Տեսար ասացի։ Բայց շատ բան կա, որ բնականաբար մենք եթեր չենք տալիս ու… Այն ինչի չենք տալիս, ինձ լավ բան է ասում։ Չենք տալիս, որովհետև երբեմն սխալ են մեզ հասկանալու։ Այսինքն հենց այդ ցինիկանալը, որ մենք կարանք ընկերական շրջապատում անենք, հանրությունը միգուցե սխալ հասկանա։ Այսինքն մեր ներքին հումորները մենակ մենք գիտենք դա ինչի մասին է եւ ինչի համար է։ Էրիկ, բայց մի հատ որ տակը բան չկա։ Շատ անգամ մարդիկ ախր ես վերջերս էլ այդ ինչ որ բան ես խոսում, մի հատ ցած վերնագիր հայտնում, շատ ված ու ըստ այդ վերնագրի քո մասին կարծիք են նույնիսկ սկսում հայտնել։ Ովքեր։ Չի, ես չգիտեմ ովքեր են այդ մարդիկ, բայց ամեն դեպքում ինչ որ կարծիք է սկսում հանդրային ստեղծվել։ Ես երևի թե անկեղծ եմ ասում, Նազենի, սա 3 տարվա ընթացքում առաջին հարցազրույցն է։ Երևի վերջինն էլ դու ես եղել, որ կարանտինի ժամանակ իրար հետ խոսում ես։ Պաշտոնապես եմ ասում, որ չեմ կարիք չկա ու ցանկություն էլ չունեմ խոսելու, որովհետև ես որոշել եմ, որ ես պետք է զբաղվեմ իմ մասնագիտությամբ, երկեմ միայն, երբեմն պետք է խոսելը կարևոր, կարող եք գալ իմ համերգներին, ես այնտեղ համել լիքը խոսում եմ։ Բացի երկելուց։ Գնանք քայլենք ու խոսենք։ Հանգստացար նայեցի։ Զուշերի, նզի դու իմ տարիքին մինա, իմ ձեռքը ծանր է, Էրի, Էրիկ։ Էրիկ, Էրիկի։ 2000-որ թվականի մասին էր են քո համերգի մերժումը, որ ցուցակից անել էին։ 2002 կամ 3։ Ահա, այսինքն դու անցել ես ճանապարհ, չէ՞։ 2002 թվականին դու ունեցել ես վատ փորձառություն, ոչ չարացել ես, ոչ ճանաչել ես։ Ահա։ Մեկա չեմ չարանում։ Ես հիմա որ ընդհանրապես ես չի հիմա համերգ կա։ Դե հիմա համերգներ մենք ենք արդեն կազմակերպում։ Հասարակությունը այսօր ունի անմիջական մասնակցություն բոլորի սկյանքում։ Շնորհակալություն։ Ասի։ Ախ դու տարբերում ես, հա, տուրիստ է թե տեղացի։ Դե եթե 100% գիտես ռուսը թե չէ։ Սկսվում է, միանշանակ։ Սկսվում է, ես շատ ուրախ եմ, որ կան բացի մեր ազգի ներկայացուցիչներից, բնակիչներից, տեղացիներից, կան նաև դրսից մարդիկ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, անչափ, ձեզ լավոր։ Ինչ լավ մարդիկ են, որ ինձ ասում են բարև աղջիկ ջան։ Դե ինքը 80 տարեկան է դրա ուղիղ ասած։ Չի երևում 80-երիկ։ Մեքենաներն են շատ այս քաղաքում, մի քիչ։ Մի քիչ ասեմ, զիլիներ, կարկ լիներ։ Այո, այո։ Ու ի՞նչ ես անում օրինակ հիմա հասկանալ։ Ես օրինակ փրկում եմ քեզ նազ։ Հաճույքի մեջ տեղով հայավարի անցնում ա։ Փրկում եմ քեզ։ Դե գծած չի։ Էրիկ, բայց մի բան ասեմ, Թիֆլիսում ավելի վատ են վարում, քան Երևանում։ Երևանը շատ նորմալ են, անհամեմատ։ Ես ցտումա։ Ես այնտեղ վարել եմ, դա։ Մաներա վաժդենիա, էլի, դες պետք է սովորես ուղղակի այդ։ Այնտեղ կա վաժդենյան, մաներան չկա։ Էրիկ, Հայկոյի բացակայությունը շատ ես քո կյանքում զգում, որպես կոմպոզիտոր, որպես ինքեր, իբրև երաժիշտ։ Օ, անբացատրելի։ Անբացատրելի դատարկա։ Ֆիզիկապես, գիտես,
Համ ինքը կա, համ ինչ որ պահին դու հասկանում ես, որ կարողա զարթներ քեզ զանգեր կամ գրեր ինչ որ բան, ինչ որ վիդեո ուղարկեր խնդալու, ծիծաղալու, այդ ամեն ինչը չկա, այդ կամ չգիտեմ, այն որ միտեղից սենց դուրս էր գալի իր ձայնով ծապ տալով է, բան սենց գալի գրկում էր քեզ, այդ ամեն ինչը չկա ու անկեղծ չկա տենց օր, որ նրան չհիշես կամ նրա օրինակ նկարը ինչ որ պատահական միտեղից չտեսնես ու ասես լավ, բա ո՞նց ինքը չկա։ Օրինակ էս այգին նույնպես հիշեցնում Հայկոյին, որտեվ մի քիչ են կոմեր Հայկոն ապրում։ Ու շատ սիրում էր քայլել ոտքով, Արմանին ձեռքը բռնում էր ու իջնում էր, այսպես քայլել մանավանդ իր երեկոները։ Նույնիսկ վերջերս ինչ որ խոսում ենք, ասում ենք, որ ինչ որ արձան կարելի Հայկոյին նվիրված էս քաղաքում լինի, որպես սիրո խորհրդանիշ, որպես ընկերության լավ տղու, լավ մարդու Երևանի խորհրդանիշ լինի, ու ես անկեղծ իմ կարծիքներ, որ հենց այս այգում լինի, որտեղ հենց ինքը ապրում էր։ Բայց ինչ լավ բան է սա։ Այստեղ չնայած այնտեղ կար տարբերակներ, եկեք Սիրահարների այգում, միգուցե լինի։ Ես դա տրիվիալ է։ Եթե մեզ դիտելու են քաղաքապետարանի եւ ընդհանրապես այն մարդիկ, ովքեր իրավասու են նման հարցերով, ես խնդրում եմ, որպեսզի անպայման դուք նույնպես մտածեք դրա մասին, որովհետեւ Հայկոն շատ կարևոր մարդ ա եղել, գույն ա եղել այս քաղաքում ու ուզում եմ կոնկրետ ֆիքսենք այդ գույնը միտեղ։ Ահա որ սիրուն բան ես ասում, եւ ես հուսով եմ, որ մենք ընկերներով կկարողանանք հիմնավորել այդ արցանի, հուշարձանի, սիմվոլի գոյությանը։ Մեր մեծերը։ Հիմա նայեր ինչ հետաքրքիր բան են, չէ՞, արել այստեղ անցում մեկը։ Շատ կարևոր է, բայց ես ի դեպ մի հատ բան ասեմ, նա մի երկու օր առաջ նույնպես այստեղ անցնում է։ Ուզում էի գրեին տակով։ Անպայման, որովհետեւ ոչ բոլորը գիտեն։ Ցավոք սրտի ոչ բոլորը գիտեն ով ով է ու ես կուզենայի նաև անունները լինեն, հատկապես տուրիստների համար, որովհետև ինքը տեսնում է նկար, բայց չի իմանում Պարսևակը, որ մեկն է այստեղից։ Դե ասենք, Իսահակյանը, դե Ջգախանյանին քո ասած տուրիստները կճանաչեն։ Այն կողմում էլ կան շատ մեծ Գողարը Գասպարյան, այո, Բաբաջանյան, այնտեղ Բաբաջանյանը, Բաբաջանյանը դե ունի անմահ։ Ամեն դեպքում այս մշակույթն էլ այս շատ դուր գալի, որ սկսել են մեր անցումները շատ ավելի մաքուր լինել, կոկիկ, խնամված եւ ծախսով պիտանի։ Պիտանի եւ միևնույն ժամանակ ծախսատար, բայց ասեմ պատն այն է, որ մինչեւ չի լինում պահակ, մինչեւ չի լինում ոստիկանություն, որը հսկում է, հսկի չհամակար, մենք մեկ եմ եւ նույնը տեսնում ենք մի օր ախտոտված, կեղտոտված, այ այդ է խնդիրը։ Սրանից մի քանի տարի առաջ ոչ մեկ չէր պատկերացնի, որ կգտնվեն մարդիկ, սիրով այս քաղաքը, ներդրումներ կանեն ու այսքան գեղեցիկ երեխաները երեկոյան տեղ չկա, այնքան են վազվզում։ Ես շատ սիրում եմ ես անցում մեկի հայտնվելով շատ բան փոխվեց այս տարածքում իրականում ու այնքան լավ է, որ դու կարող ես եւ գալ Արագչարենցի տուն թանգարան Սարյանով գնանք։ Եվ արի գնանք վերևով ու պտտվենք։ Մեր ընտանիքը շատ հայկական, նորմալ, սովորական ընտանիք, չնայած որ Թիֆլիսում ենք ապրել, հայկական ընտանիք ա եղել, որտեղ մեծին հարգելը, փոքրին հարգելը, չգիտեմ, ծնողին հարգելը, եղբայր հարազատը, քույր, չգիտեմ, ընկեր, այդ հարգանքը ես տեսել եմ։ Իսկ ինչ վերաբերում է այդ պունկտուալության հետ կապած, ես մի քիչ, ես պունկտուալ եմ շատ, բայց նաև ունեմ մի քիչ լինցիայ։ Այսինքն եթե նորմալ ծուլությունը նորմալ բան է։ Ծուլությունը, հա, եթե ես դա չանեի, ես միգուցե էլ ավելի ինչ որ շատ բանի հասած լինի։ Այո, այո, ես մի փոքր դա, ես ունեմ նոր լիքը երկեր միտեղ դրած։ Էրիկ, դու ստեղծել ես սիրո պանդեմիա շարքը։ Պատկերացու, դրանից մի քանի հատ ունեմ ու բայց ի՞նչ անենք։ Հայկոյից ես խոսում, հայկոյություն ես անում դու։ Նա էլ ունի այդքան, այնքան կիսատ թողած երկեր, որ կարող էինք Ես մի հատ գաղտնիք բացեմ, ես ունեմ լավ ընկերներ արդեն ինձ դարձած, իմ երկրպագուներն էին ժամանակին, գնալով ընկերացել ենք, նույնիսկ Էրիկ Կարապետյան թիմ են իրենց ավանակոչում։ Հա, ինչ լավն են։ Երբեմն, որ ինձ ինչ-որ բան են գրում, շնորհավորում են, այնքան հետաքրքիր են, նրանք ինձ ճանաչելով ասում են, մենք գիտենք, որ դու կարաս,
գիտենք որ ունես երկեր խնդրում ենք մի պայի այդ երկերը ահանի որտեւ վստահ են որ ես հաստատ ունեմ լիքը նոր երկ ու միտեղ դրած այդ երկը ինչ ինչ հետաքրքիր է ոնց են չէ կողքից բացարձակ անծանոթ մարդիկ այդքան խորը ճանաչում մեզ իրենք իրենց կոչում են երկրպագով բայց իրենց առած աշխատանքն ու մարդաճանաչությունը շատ ավելի խորը բան է քան լոգ երկրպագությունը չէ նրանք արդեն մեզ հարազատ մարդիկ են Իսկ հարազատ մարդը արդեն ճանաչում է քեզ կարծում եմ։ Ավելի լավ են ճանաչում հաճախ մեզ, քան մենք ինքներս։ Այո։ Էրիկ, առավոտ հիմա որ արթնանում ես։ Այո։ Լանուչկա սուրճ է տալիս։ Ինքը ոնց է օրինակ սպասում, որ դու առավոտյան ասես, լան, մի անցած համով սուրճ, դու չէ։ Չէ, ես այդպես բանը չունեմ։ Ուզում եմ կարամ ինքս սարքեմ, եթե տան տան։ Ինչ հետաքրքիր է, որ դու ընդհանրապես չես սիրում խոսել անձնականից։ Դե մի այդ բառը արդեն իր մասին խոսում է, ունի պատասխանը իր։ Բայց հիմա ամբողջ համացանցը խոսում են քո անձնականից։ Չեն խոսում անձնականից, որովհետև հա, խոսում են փորձում։ Իդեպ շնորհակալ եմ շատ բոլորին, որ այդքան շատ ուրախացել են ինձ համար, նույնիսկ նամակներ կա, որ գրում են ինչքան սիրած սիրար զույգերի սիրո հիմք ես դարձել ես իմ երկերով։ Ու վերջապես դու ինքդ արժանացար այդ ամեն ինչին։ Էրիկ ջան, մենք եկել ենք կոնտրաստ տեղը, Մաճար 44-ը, այս Կասկադի ամենագողտրիկ վայրերից։ Իդեպ Հարություն Մկրտչյանի շատ հայտնի հասարակական գործիչ, գրող, ընդ որում Վանում ծնված մարդը 1902 թվականին մահացել է 1992-ին այստեղ արդեն անկախ Հայաստանում։ Տեսեք Մարդը ծնվել է Օսմանյան կայսրությունում 1902 թվական։ Նայ։ Անցել է բոլոր համաշխարհային պատերազմներով, անցել է անհավանական բաների միջով, եկել է, հասել է, հաստատվել է, ստեղծել է։ Ահռելի գիտական գրական ժառանգություն է թողել Հարություն Մկրտչյանը եւ մենք հիմա գալու ենք այստեղ վայելենք Էրիկիս հետ։ Ինչ ենք թողնելու մենք։ Էլվինա Մակարյանի ներքո վայելելու ենք Էրիկիս։ Գնացինք։ Այո, սիրելի Էլվինայի։ Բարև ձեզ։ Արի, եղբայր ջան, արի, մի տեսնենք, ես ինչ շատ Թիֆլիսյան բան ունի մեջը, գիտես, կոլորիտ է վայրը։ Քանի որ Թիֆլիսում հայի մատը խառն է եղել, ես կասեմ, շատկի հայկական։ Սիրուն։ Ես շատ եմ սիրում այս տարածքը, հատկապես Կասկադի, որովհետև Որովհետև այն հին հայկական շունչը կա ու շատ լավ է։ Եե, մենք գտանք պատշգամբը մեր։ Այո։ Էրիկ, դու որ թվականին քո YouTube-ը ստեղծեցիր։ Անկեղծ ասած չեմ հիշում, որովհետև YouTube-ը այն ժամանակ ինչ-որ սայթ էր, որ բոլորը բացում էին, ու դու մտածում էիր պիտի բացես ու նույնիսկ անուն չգիտեր ինչ, անկապ անուն էիր դնում։ Մենք չգիտենք YouTube-ի տերը ով է։ Անկապ անվանում։ Իդեպ իմ YouTube-ի հետ կապված հետաքրքիր բան ասեմ, առաջին edge-ը, որը որ բացվելա, տենց էլ այդպես էլ անունը չկարողացանք փոխել, հետո նորը բացեցինք։ Այսինքն դու փոխել ես։ Հա, ինչ-որ անկապ անունով, բայց ին վիդեոներն էլ դեր չենք մտածում, որ պետք է Էրիկ Կարապետյան official edge լինի, որովհետև այդքան կարևորություն չենք տալիս թե Instagram-ին, թե Facebook-ին, ինչպես նաև այն նոր հիմա տրենդային լիքը այլ կայքեր կան, որոնց նույնպես կարևորություն չենք տալիս։ Ես ամեն դեպքում այդպես եմ, մի քիչ կարող է հիմա հետամնացած թվամ լիքը մարդկանց համար։ Լավ բառ է, հետամնացած, հետամնացած, հա։ Հետևներում մնացած դու երբեք չես լինի։ Չէ, ուզում ասեմ, անկեղծ, ես մի քիչ пассив եմ սոցցանցերում։ Ես շատ ակտիվ չեմ լինում նման բաների մեջ, բայց եթե մեկին ուզում են լսել, երկը տեղադրես, չտեղադրես, շատ հաճախ իմ փորձով եմ ասում։ Վերջերս երկը միջև դուրս գալը, լույս տեսնելը տարածվում է եւ շատերի կողմից նույնիսկ սիրելի է դառնում ու համերգիտ գալիս են, ասում են դու այդ երկը կերկես։ Ես ասում եմ, որտեղից գիտեք այդ երգը, ասում մենք արդեն լսել ենք, անգիր հետ այդ երգում են։ Ես ասում լավ բան է, եթե լավ բան ես անում, ինքը միևնույն է սիրվելու է։ Ուզում ես 100 անգամ վատ բանը գովազդիր, մեկը։ Դե հիմա դու ասում ես, բայց ունես 90,000 հետևորդ YouTube-յան քո ալիքում։ Այո։
Բայց ունես երկեր, բայց ինչն է, ուտուվեց միլիոն են, երկեր ունես, որոնք առավել են, 10 միլիոն են։ Եվ իհարկե իմ սիրած երգը, ոչ ավել, ոչ պակաս է, սիրած երգերից մեկը։ Ոչ ավել, ոչ պակաս։ Ես վերջերս հանուն քեզ նայեցի ուրիշ կատարմամբ, այն հայտնի cover է երկու եղբայրների, որոնց մոտ 49 միլիոն էր, ոչ թե 4 միլիոն։ Ոչ ավել, ոչ պակաս։ Ոչ միայն Արան ու Ալիկը, կան նաև արդեն այլ լեզուներով, ուզբեկներն են երգել, տատարն, ղազախներ, բուղարացի, ցիգաններ, ռումինացի, մի խոսքով տարբեր ազգերով, վերջերս ի դեպ ինձ վիդեո են ուղարկել, ոնց են Հռոմի մետրոներից մեկում գումար հավաքողը երգում իրան լեզվով, ոչ ավել, ոչ պակաս, Հռոմի մետրոյում։ Իտալացի, իտալերեն, ոչ ավել, ոչ պակաս։ Գումարա հավաքում և նաև Լոնդոնի գլխավոր փողոցներից մեկում սաքսոֆոնով այդ երգը։ Այսինքն կոնտրաստ էր երկի շատ տարբեր է եղել։ Ես գիտեք, շատ անգամ նույնիսկ զուգարան ենչ, որ սկսում անցկացնել, բայց ստեղ զուգարի մասի խոսք գնալ չի կարող, դա իմ ստեղծագործությունն է, ես եմ գրել, ու ցանկացած հաջողություն այդ երկի հետ կապած, դա նաև իմ հաջողությունն է, ես շատ ուրախ եմ, ինչքան շատ լսեն, ինչքան շատ երգեն, ինչքան շատ բոլորին տարբերակները լսեն, ես միայն դրանից ուրախանում եմ։ Էլի գանք խանդի։ Խանդը իմ միակ խանդը այն է, որ ես կուզենայի, երբ որ մենք մտածում ենք ոնց անենք, որ այդ երգը հնչի որակով, ճաշակով և չունենա ինչ-որ ելևէջներ մեր չսիրած երկրների, որ հետո cover տարբերակներում դրան չլինեն։ Միակ խանդը ու ցանկությունս դա է, նաև հետագա երկրի հետ կապած, բայց որ երկը նրա համար, որ պետք է երգեն բոլորը ու պետք է երգեն ոնց կարան, դա միանշանակ այդպես է։ Խնդրանքս ուղղակի չաղավաղել իր բնում, ոչ միայն իմ երգերը, առհասարակ բոլոր երգերը, մեր աշուղական երգերից սկսած մինչև ժողովրդական, հա, մեզ մնացած մեր երգերին ավելի խնամքով վերաբերվում։ Մեր ցանկացած մեր բանի խնամքով վերաբերվում։ Էրիկ, նայեր, մենք այսօր խոսում ենք այսպես, բայց շատերը ասում են, ինչու մենք այդ քաղցր երկեցողությունը, այ դուք մեծամիտ եք, չեք ընդունում ռաբիզը, որ ամենաուժեղ ուղությունն է, եւ այսօր տանում են։ Ես օրինակ գտնում եմ, որ ամեն բան ունի իրավունք գոյության, բայց ես ցավով արձանագրում եմ, որ մենք միշտ գնում ենք ոչ միշտ որակի հետևից, ցավով եմ արձանագրում։ Ազենի, ես ռաբիզ, նայեց ինչն է ռաբիզ։ Այ հետ, արի հասկանանք, ինչն է ռաբիզ։ Ամեն մի երկին չես կարող ռաբնել, ռաբոչի իսկուստվա, թե ոնց են, թե տենց ինչ-որ բարկա։ Սովետական։ Հա, և ես օրինակ կան ինձ համար ռաբիզ արդիսներ, այսօրվա հին, նույնիսկ ֆիզիկապես մեզ հետ չեմ, բայց կան, ես իրանցից սովորել եմ, օրինակ Սուրեն Պողոսյան, Թիֆլիզահայ, շատ հայտնի ռաբիզ երգիչ կար, մարդիկ ում լսելիս դու չես լսում այն այդ մեր ասած արաբաթուրքական և ինչ-որ սենց մուղամը չկա էլի մեջի, երբ որ այդ չկա, այդ շատ լավ է, երբ այդ ամեն ինչը մտնում է, ես չգիտեմ, միգուցե դա մեր այսօրվա ներկայիս իրավիճակի հետ է կապված, մեր հարաբերությունների, հարևանների հետ եւ այլն, այն որ դու անկախ քեզանից դու չես անուն դնում վրացական երաժշտությանը, դու դնում ես այն մյուս հարևանին, երաժշտությունը ազգություն չունի, ես միշտ ասել եմ, բայց ինձ համար թուրքը ազգ չի, այնպես որ եւ ունի երաժշտությունը, ունի ազգություն։ Ես ամեն դեպքում այդ երաժշտությունը մի փոքր այլ կերպ եմ վերաբերվում, դա ինձ համար փակ թեմա է, իսկ եթե մենք նոր բան ենք ստեղծում, միանշանակ պետք է ստեղծենք այնպես, որ ախր մենք ունեցել ենք շատ շատ հզոր կոմպոզիտորներ, չեմ ասում Արամ Խաչատրյան եւ այլ, մինչ օրս Մանսուրյան,
ի վերջո։ Դու շատ սիրուն երգել ես Twice Lead-ին։ Բաբաջանյանը։ Հետաքրքիր է, որ այն մի կյանքում կամուրջները ամրագրվեցին որպես նրա երգ։ Քո կյանքում բաբաջանյական արվեստից մնաց։ Բայց Հայկոյին հետ էի, չէ՞, ասում է, Հայկո, այս ժամանակ երբ չուներ, երբ չէր գրել ինձ համար, ասում է, Հայկո, նույնիսկ բաբաջանյանը ինձ համար երգ ա գրել, նույնիսկ բաբաջանյանը, իսկ դու միչև հիմա երգ չես գրել, Հայկոն վերջում ինձ համար ստեղծեց մի հատ երգ, երգ, որը ինձ էին պատվիրել, որ ես գրեի, բայց ես չկարողացա, մի քիչ տխուր փուլ էր իմ կյանքում, ինչ գրում էր շատ տխուր էր ստացում ամեն ինչ, զանգեցի Հայկոյին, ասացի, Հայկո, խնդրում եմ մի հատ սիրուն երգ ա պետք գրել, ասաց ոնց, էր կորից արի, ան բացատրելի բան է, որ Հայկոն ասում էր կորից արի, չլսված բան է, չի լինում երբեք, երկու օր հետո զանգում եմ, Հայկոն երկու օր հետո անկեղծ եմ ասում, զանգեց ինձ, ասաց երգը պատրաստա, ուր ես, ախպերս, գնացի Հայկոյին, գրել էր, չեմ հավատում։ Վերջին ժամանակահատվածում մի ուղղակի ֆանտաստիկ բան կատարվեց ինձ հետ, երբ Վահեն Հակոբյան, Հայկոյի հարազատ եղբայրը ինձ վիդեո է ուղարկում, Հայկոյի ստուդիայում նրա համակարգչի դեմը նստած, Հայկոյի տարբեր երգեր, ինչ-որ դեմոներ, բաներ լսում է, ասում եմ մի հատ երգ եմ ուղարկում, լսի, ուղարկում է, ես լսում եմ ու հիշեցի, որ Հայկոն մի անգամ ինձ այդ երգը ցույց ա տվել, լսացրել է, ասի վայ, ես այդ երգը լսել եմ, տենց Հայկոն կարծեմ մի անգամ միացրել է, ասել եմ լավ երգ Հայկ ջան, շատ բան, ու բան չի ասի, ասում եմ մի հատ խնդրում եմ, նկարում եմ ֆայլը ու դու կարդա ինչ ա գրած, գրած էր Վրեն Էրիկ, այսինքն գրել էր երգ, որը պատրաստվում էր ինձ նվիրել, բայց չհասրեց ու տենց սուրպրիզ եղավ իրանից հետո, դա ինձ համար մեծ ուրախություն էր, ես ամբողջ գիշեր միջև լույս, անկեղծ եմ ասում, նա հիշում եմ նորից էլ բան եմ լինում, միջև լույս նստել եմ, ոնց կարա մարդ, այդքան սիրի իր ընկերներին, որ նույնիսկ իրանից հետո դեռ նվերն էր անի իր ընկերների համար. Այդքան ընկերասեր մարդ էր մեր Հայկոն։ Այդ երգը կա, պատրաստում ես։ Այդ երգը կա ու հիմա պետք է անպայման կյանքի կոչեր։ Այո։ Էրիկ, ո՞նց են ծնվում երգերը։ Այդպես մենք մինչև էս խոսում ենք, ո՞նց է ավետը, այս շատ փոքր տարածության մեջ այդքան սեր կարողանում գտնել ու ստեղծել նոր կոնցեպտներ Երևանի մասին, սիրո մասին կամ նույնը ես նայում եմ, օրինակ քո ընկերներից ու գործընկերներից է Գրիգոր Գյոքչյանը, չէ՞, ու հետելի անընդհատ սիրո մասին եք խոսում։ Իմ կյանքում կա երկու պոետ։ Մեկը Ավետնա Բարսեղյան, եղել միշտ առաջինն է, եւ Գրիգոր Գյոքչյան, ով հայտնվեց էլ իմ կյանքում եւ միասին ունեցանք ֆանտաստիկ երգեր։ Ո՞նց ես երգում անընդհատ սիրո մասին։ Այդ շատ սիրո ավելցուկից է, թե սիրո պակասից էր։ Ես կլինի սկզբից զգամ ամենայն քո ասացի, ես շատ անգամ այդ հարցը ինձ օրինակ տվել եմ, լավ, ոնց է լինում, որ այդ երգը ծնվեց, ինչից էր, որ այդ երգը ծնվեց, ու այդ ինչ եմ արել, միգուցե շատ է պետք անել, որ շատ ծնվի նման երգեր, այդ աղբյուրն եմ ուզում, իստոչնիկը միշտ ուզեցել եմ գտնել, եւ ես վերջերս հասկացա, որ ցանկացած բան այս կյանքում ծնվում է էներգիայից, լինի դա դրական, թե բացասական։ Երկը նույնպես ծնվում է թե բացասական էներգիայից, թե դրական։ Եղել է դեպքեր, երբ որ բացասականը այնքան ակուտակված եղել, որ ինչ որ պայթել է ու ստեղծվել է մի հատ երգ, որը իր մեջ այդ բացասական, այդ ամեջ ծանրությունը ունի կրում է, եւ եղել է դրական, լինում են դրական էներգիաներ, որոնք բերում են դրական երգերի։ Բնականաբար այդ էներգիան էլ է ինչ որ մի տեղի ծնվում, այդ քո ասած սերը, սիրո բացակայությունը նույնպես ինչ-որ ազդեցություն ունի և ներկայությունը նույնպես։ Ամեն դեպքում այն ժամանակ, երբ սկսեցի, իդեպ Ավետն է ինձ օգնել, որ ես սկսել եմ երգեր գրել, որովհետև Ավետ առաջին մարդերով ինձ հավատաց, ասեց մի կոմպլեքսավորվի, դու լավ ես կարողանում անել, արա, որովհետև ինձ միշտ թվում էր, ինչ ես անում եմ, դա լավ չի, դա ամոթ է, որովհետև ավելի լավ
գրողներ կան, կոմպոզիտորներ, միգուցե ավելի լավ կլինի իրան գրեն եւ այլն։ Ու ի վերջո ես ինձ կոմպոզիտոր չեմ էլ համարում, ես համարում եմ, որ դա իմ հոգու ինչ որ ճիճ է։ Եվ այդպես, որտեւ կան կոմպոզիտորներ մեծ ու հզոր, ես ընդամենը երգահան, լավ մաքսիմում։ Ես չգիտեմ իհարկե այս ժամանակակից դարում որն է երգահանի, կոմպոզիտորի կամ երաժշտի որակի չափորոշիչը, եթե նայենք ներկայիս շուկայական լեզվով, որակը այդ են քանակն է, որով լսում են, սիրում են, օրինակ Էրիկ Կարապետյան երգիչը ամենուր կա, նորմալ չի 90,000 հետևորդը YouTube-ում, որը ունի մինչև 10 միլիոն դիտում երգի, այսինքն լավ առումով հարաբերակցությունը անհավասար է, անհամաչափ է, սա նշանակում է, որ քո գրած երգերը, քո երգերը ու քո երգած երգերը լսում են, ու մարդիկ լսում են, ոչ թե որտեղ դու պարտադրում ես, վախեցնում ես կամ զանգում ես ծանոթներին, լսեք իմ երգերը։ Ես իմ կյանքում օբյեկտիվ իրականությունն եմ։ Դիտեմ, հիմա քանի որ մենք անկեղծ լիքը բաներից խոսել ենք ամբողջ ճանապարհին եւ միջև հիմա, իմ կյանքում դու ախր լավ գիտես, ոչ միայն իմ կյանքում, մեր բոլորիս կյանքում մարդկանց միշտ թվում է, որ մենք ինչ որ բան պարտադրել ենք, մեզ համար ինչ որ մի բան միշտ արել են, ինչ որ մի ձև մեզ առաջ են բրդել, ասել են, ստիպել են մարդկանց, որ մեզ լսեն եւ այլն, ժողովուրդ, հարազատներ, չկա նման բան։ Մենք Նազենին լավ գիտի ես ոնց եմ սկսել, ես ամբողջ իմ կյանքի ընթացքում ինչքան որ հասել եմ, տեսնեմ, գիտեմ Նազենին ինչ իր կյանքի ընթացքում ինչ էր արել, ու չեն եղել մարդիկ, որ մեզ ինչ որ սենց եղել են խանգարողները, շատ են օգնել, դե հա մարդիկ ովքեր օգնել են։ Ամեն դեպքում ես ինչ եմ արել, ես երգել եմ միշտ երգեր, ինձ շատ տեղերից հանել են, շատ անգամ շատ տեղերից փակել են։ Ինչի են փակել, Էրիկ։ Չգիտեմ, որ մի ուրիշ մեկը հայտնվի տեղ, այում իսկապես փորձել են առաջ բրդել, բայց ես չեմ վախեցել, չեմ կաշկանդվել, այդ մեկը չի եղել, մյուսն է եղել։ Նազենի շատ բաներ ենք անցել մեր կյանքում, ասենք ես երբ ընդունվեցի կոնսերվատորիա, Երևանի պետական կոմիտասի անվան կոնսերվատորիան, ջազ վոկալ բաժին, այդ ժամանակ ոչ աշխատում էի, ոչ էլ նոր ոնց որ Թիֆլիսում մեծանում ես, կտրվում ես քո ընտանիքից, գալիս ես մենակ, նոր կյանք ես սկսում Երևան քաղաքում, ապրում էի Փուչիկ փողոցի վրա բարեկամներից տներից մեկում, հին տուն, մենակ, այնոր ջուրը սառում էր, չէր աշխատում, տրակում էր եւ այլն, լույսը մի հատ պլիտա էր, միացնում էի, որ տաքանայի, ու տենց լիք շատ բաներ ա եղել։ Ու այդ պերիոդում ծնողներս բնականաբար ինչ որ գումարով, իմ ընտանիքը սովորական ընտանիք ա եղել, ոչ հարուստ ենք եղել, ոչ էլ ունևոր ենք եղել, ծնողները հզոր են, ինչ կարողացել են, ինչ որ $100 ուղարկում էին ամսական, որով ես պետք է գոյատևեի այստեղ մի ամբողջ ամիս, տրանսպորտն ստեղ եւ այլն, ու շատ ա եղել, որ ոտով օրինակ Երևանից միջով Ֆուչի քայլել եմ, հասել եմ, այդպես, կամ ասենք եղել ա եկել եմ տուն, այդ օրը հաց չի եղել ուտելու, մամայի ուղարկած թխեմալի մատով մի կերպ կերել եմ, որ քնեմ, ինչ որ բան գոնե գնա, բայց այդ ամեն ինչը անկեղծ կոպել ա, ես մի բանի համար եմ ուրախ, երբ որ նույնիսկ այդ շրջանում եղել են առաջարկներ գիշերային ակումբներից սկսած մինչև, բայց ես չգնացի դրան, ես ասացի, որ ես սոված կմնամ, բայց ես կապացուցեմ այն, ինչի համար իմ ծնողները ուղարկել են այստեղ։ Հասկանանք, այսինքն այն ժամանակվա ակումբային գործունեությունը դու կարծում ես խախտել։ Չէ, ակումբային գիշերային ակումբների մասին է խոսքը, որտեղ այլ բաներ է լեկա։ Նազենի, ես պապաս երաժիշտ ա եղել, ինքը հարսանիքներում էր նվագում Թիֆլիսում, ես երեխա 3 տարեկան գնում էի հարսանիքների, երգում էի, աթորի վրա ինձ կանգնացնում էին, այն ժամանակ շաբաշով մանով դենց երգում էի, բայց պապայիս երազանքը միշտ եղել ա, որ ես կտրվեմ այդ բնագավառից, դուրս գամ, բարձանամ, մի փոքր առավել լինեմ իր արածից, ես բարձանամ բեմ, ես գալիս եմ, որ բարձանամ բեմ, ինձ ինչ-որ տանում ա կյանքը դեպի այդտեղ, բայց ես չգնացի այդտեղ, որտեվ ես գիտեի ինչքան կարևոր ա, որ ծնողդ պարտավորվածություն կա քո վրա, պատասխանատվություն, որ ծնողը քեզ ուղարկել ա, Գիքորին ուղարկել ա քաղաք, ու դու պետք ա նրանց անունը բարձր պահես,
մեկը էս առաջարկում, մեկը այն առաջարկում, մեկը էս կոմա ուզում քեզ տանի, մեկը այն կոմ, բայց ես իմ խոսքին իմ ծնողի ես հիշեցի 2017-ին մեր Հայկոյի հետ հարցազրույցը, որը որ այնտեղ ինքը նշեց, որ ինչ որ մի պահի դուրս եկավ ռեստորանային նվագակցությունից, որպեսզի վերջապես ստեղծի իր ուզած աշխարհը։ Ահա որ հետաքրքիր զուգահեռ տարա ես հիմա։ Բայց քանի որ իմ մեջ կար ուրիշ աշխարհ, ուրիշ երազանքներ, ուրիշ մոլորակ, այսպես կարելի ասել, ես պատկերացրու 90 քանի թիվներ, հիմա կոնկրետ չեմ հիշում, ես դուրս եկա ռեստորանից այն ժամանակ, երբ որ ես համարյա կարելի ասել օրեկան $1,000 փող էի աշխատում։ Այն թվականներին։ Այն թվականներին, այո, ես շատ հետաքրքիր հիմա բան եմ ասում, եւ ես հրաժարվեցի այդ կյանքից, որովհետեւ ես մի բան հասկացա, որ եթե ես երկար մնամ ռեստորանում, ես չեմ ունենա այն իմ երազած կյանքը, որը պետք է ունեմ, այսինքն բեմ, երաժշտություն, համերգներ, տեսահոլովակներ եւ այլն եւ այլն։ Այսինքն դու աշխատում ես փող, դու շատ լավ ես քեզ զգում, այդ պահին ամեն ինչ նորմալ է, բայց այն իղձերը ու երազանքները, որ դու ունես, դա չի կատարվում։ Մարդ պետք է միշտ ավելին ձգտի եւ այդ է իմ ընտանիքի ձգտումն է եղել, որ իրանց երեխաները էլ ավելին հասնեն։ Հիմա նույնը մենք ենք անելու բնականաբար։ Եվ առասարակ ես կյանքը նրա համար է, որ միշտ ապացուցես, միշտ ձգտես լավին, միշտ չկաշկանդվես, որովհետեւ շատ կարճ է, շատ կարճ է ամեն ինչ, շատ արագ է ժամանակ անցնում։ Մենք այսօր այնքան բան հիշեցինք, որ եղել է 15 տարի առաջ, 20 տարի առաջ, բայց կարծես 3 լիներ, ու շատ ցավալի է, շատ արագ է ժամանակ անցնում։ Այս կյանքում մի բան է մնում շատ կարևոր, մարդ երբ որ սիրում է, դիմացին հարգում է, տալիս է, հիմա եսի մասնագիտությունը մի կողմ դնենք, մարդկային առումով թեկուզ փոխադարձությունը, փորձը ցույց է տալի, որ այդպես էլ ոչ մեկ իր այդ ոչ մի բան չտարավ, մենակ թողեց իր անունը, սերը, հարգանքը մարդկանց հանդեպ, մենակ դրան է պետք զգտել, պետք է շատ սիրել, բոլորին սիրել, իրար բարև տվեք, իրար սիրեք, ասեք, որ սիրում եք, իրար մի նեղացրեք, մի այդ անդեր սիգնալը այդքան տվեք։ Դու սիրում բան ես ասում, որ այնքան կյանքը կարճ է ու անիմաստ է մաներ-մուներ բաների վրա ֆիքսվել, ու պետք է ընդամենը դինամիկ հավաք ապրել ու մարդ մնալ, հա, անկախ ամեն ինչից։ Էրիկ, մենք դու կոնտրությամբ ենք մենք էստեղ մաճառում, ու մանավանդ այս պատշգամբը շատ տեսնում, որովհետև սա շատ հիշեցնում է քեզ Թիֆլիսյան կոլորիտը։ Ինչ է քեզ համար այդ կոլորիտը, ինչ ես հիշում ամենաշատ այնտեղից։ Դե որտեղ էիք ապրում Թիֆլիսում։ Մենք Թիֆլիսում ապրել ենք ոչ կոլորիտային տեղ, իդեպ այնտեղ եմ ես ծնվել, մեծացել, բայց ծնողներս եղել են կոլորիտային տեղից։ Պապիկս Ավլաբարիում է ինձ մեծացել։ Վայ դու վրացիներ մնաս։ Հենց մեր հայկական Ադամյանի Ադամյանի թատրոնի հենց բակում կողքը, հենց բակ է եղել, որ հայկական, հենց այդտեղ էլ նա ապրել է, մեծացել է, իդեպ իմ առաջի թատրոնը, հայկական թատրոն, առաջինը չի, բայց իմ առաջի քայլերի թատրոնը, որտեղ ես շատ եմ ելույթ ունեցել, նույնիսկ ունեցել եմ բարեկամ, ով թատրոնի տնօրեններ, հիմա նույնպես կան բարեկամներ։ Միրոպե, դու խաղացել ես։ Ես չեմ խաղացի, ես երկել եմ այդ թատրոնում։ Ինչ որ ներկայացման մեջ, թե անկախ։ Չէ, ուղղակի, կար անսամբլ, թե առանձին, թե անսամբլով, որտեղ ես նաև երգում էի, այնտեղ շատ անգամ Սայատնովա էլ է երգում։ Շատ եմ սիրում այդ թատրոնը, շատ շուտով վերանորոգվելու է, եւ ես հույս ունեմ, հիմա օրինակ եթե Թիֆլիսի իմ ժողովուրդը, իմ խալխը լսում է ինձ, ես ասեմ, որ շատ շուտով իմ երազանքն է, որ ես Թիֆլիսում մենա, որովհետեւ Թիֆլիսում ման մենք պիտի անենք քո մենահամերգը Թիֆլիսում, ես երազում եմ Թիֆլիսում մենահամերգ անել, եւ պարոն Բայանդուրյանը, թատրոնի հիմնիկա տնօրենը, ում շատ սիրում եմ ես, ինձ անպայման ասաց, որ հենց վերանորոգենք, դու պետք է տաս +10, մենք պիտի անենք քո մենահամերգը
Փիֆլիսում, գիտեմ էլի այդքանը վրացերեն ած պլյուսատի նշանակած ասի ու այդպես։ Ինչ վերաբերում են նա այս պատշգամբին եւ այլն, ես ոչ թե միայն Թիֆլիսն եի հիշացնում դրա համար եմ սիրում, ինձ Գյումրին էլ է հիշացնում, որ ես շատ սիրում եմ։ Ես շատ եմ սիրում մեր հինը, մեր հինը, մեր ախր շատ թանկ բանը, մենք պետք է սիրենք, պահենք, շատ լինի։ Մենք գնում ենք, օրինակ վերջերս Իտալիա է գնացել, նայում ես ամեն ինչ հինա, այն թվերից մնացել է, պահում են, սիրում են, չեն կպնում ոչ մի բանի։ Չեն գալիս քանդում զրոյից սկսում, իբր իրենք ամեն ինչ ստեղծել։ Մենք գնում ենք, հիանում ենք, բայց այստեղ գալիս ենք, չգիտես ինչի, տեղը ուրիշ բան ենք կարծում, պետք է պահպանենք, որովհետև դա մեր դեմքն է, մեր պատմությունն է։ Մարդ առանց պատմության զրո է։ Իդեպ ես արմատներով նաև Կարսից եմ։ Ահա, որ կողմից, հայրիկի։ Հայրիկիս կողմից, հենց արմատներով Կարսից։ Իսկ մայրիկի։ Մայրիկի կողմից, դե Վրաստանը շատ հին է, ինչ որ չափով նաև շատ հեռու, որ գնում եք Նորադուզից։ Հո։ Այո։ Ինչ հետաքրքիր։ Բա։ Խնդրում եմ, կասես մի բան։ Դու սոլիդ երկիջ, դասական, լավ, որակով, ոնց ես կարող եմ այդքան տարբեր պարոդիաներ անել ու այդքան, ոչ դու չես նմանակում, դու իրենք ես դառնում։ Ոնց եմ կարող անում։ Օրինակ Կամո Սեյրանյան։ Յաշիշ։ Ես չգիտեմ ոնց արինում, ես ում սիրում եմ։ Իդեպ պարոդիա անելը անդեմ մարդուն այնքան դժվար է, միշտ կարողանում ես պարոդիա անել այն մարդուն, ով որ շատ վառ է, էքստրաորդիների է, էլի, այն որ շատ յուրահատուկ է, շատ սենց… Հիմա ես կռիվում եմ քեզ, այդ իմ պարոդիան շատ քիչ մարդ է կարողանում անել, այսինքն ինձ նմանակել, այդքան ես անհամ եմ… Քո պարոդիան անելու համար պետք է ունենալ առնվազն քո գեղեցկության 10%-ը Եվ կարթալ, որ կարողանա։ Եվ լիքը կարթալ։ Սպասի, էլի բարձ, էլի քան ժամանակ չունեմ։ Էլի փափուկ բարձ դնեմ էլի։ Այն շատ կարևոր մասը է, լավ բան ես ասում, մի հատ բարձ ավելան։ Ու այդ թվում կարթալ ոչ թե ինչ որ տենց լուրջ բաներ, այլ կարթալ ուղղակի ընդամենը քո ստատուսները եւ կրթվել։ Դա հերիք է։ Արի հասկանանք, ում ես կարողանում նմանակել։ Դե Հայկոյին այն ժամանակ գժական էր արում։ Մերոնցից ամեն մեկից Սաֆարին։ Սաֆարյանին էլ, այո, Սաֆին շատ։ Սաֆինը չեմ հիշում, մի հատ։ Սաֆին ես էլ արդեն չեմ հիշում։ Չէ, Սաֆարյանինը սենց որ մի հատ բան ունի, է։ Մաչոյի սենց ինչ-որ բաներ եւ մի հատ սենց շարժում ունի, է։ Հա, շատ չեմ կարող։ Իդեպ մի հատ լավ ընկեր ունենք, կոմպոզիտոր, մեր Այկոն մայստրո էր նրան ասում, Ռաֆոն Ալթունյան, նա իդեալական Սաֆարյանն է անում, նրա առած Սաֆարյանը ոչ մեկ չի կարա անում։ Հա՞։ Այո։ Իրականում ասենք բոլորից էլ ինչ-որ քիչ-քիչ բան, որ երկար ուզենամ կենտրոնանամ, միգուցե կարողանամ ստանալ, բայց դա երևի նաև տեմպրը կարևոր է, այդ մարդուց կարևոր, Ռազինը կարողանում եմ, ուրեն այն ուրերա, այդ բաները, խոսքի իրա, այդ վիբրացիաները, բան։ Այդ Բելկանտո երկեցողության իրա։ Բանի մեջ, հոգևորության մեջ։ Դա նույնպես։ Բայց վաղուց չեմ անում էլ, գիտես, անկեղծ… Չէ, դու անցյալ օրը Կամո Սեյրանյանի… Դե Կամոն, Կամոյի համար ուշքս գնում է, Կամոն ամենայուրահատուկ մարդկանցից մեկն է իմ ճանաչած, եւ ամենա հետաքրքիր, ոնց որ կինոյի պերսոնաժ լինի Կամոն ինձ համար, բացի նրանից, որ ինքը փառայեղ դուդուկահար է եւ երաժիշտ, ինքը նաեւ շատ վառ անձնավորություն է ու շատ ընկերասեր, ում հետ կարող եմ նրանից, ում հետ երկար եմ ժամանակ անցկացրել իմ կյանքում, այլ ավելի հեշտ եմ կարողանում։ Դե հա, դու դիտարկում ես, ճանապարհ եմ գնացել եւ այլն, Սաֆարյանի հետ մի ամբողջ կյանք, Ռազի հետ նույնպես,
Դե Հայկոյի հետ։ Հայկոն դե Հայկոյի հետ այնքան են կապը, արդեն մեկ-մեկ պարոդիայի չի անում, արդեն մեկ-մեկ ավտոմատ նույն ձև են խոսում ու ծիծաղում։ Մի պիրիոդ կար անընդհատ էս վերջի ու ի դեպ ինքն մարդկանցից էր ում հետ ամեն օր ելավելի մտերիմ է ես դառնում ամեն օր կան չէ մարդիկ դու իրան սիրում ես ընկերություն ես անում բայց ոնց կար դից մնացել է բայց իր հետ ամեն օր էլ ավելի մոտ էի ես լինում ամեն օր ինչ որ մի բան կար որը մեզ ավելի մտերիմ դարձնում իր հետ էդ եմ ասում պարոդիան էլ մի կողմ դրած նույնիսկ բաներ կա որ նույն ձև էին կար ես ու շատ անգամ ինձ ասում են հա ոնց որ Հայկոյի պես որ ասում եմ դա մենակ իմ համար առավելություն է իմ կյանքում ես իմ մեծ եղբոր նման թեկուս չգիտեմ մի բան արեցի դա իմ համար տենց է չէ փոքր եղբայրը միշտ մեծ եղբոր նման է չէ տենց ուզում ես իմ համար Հայկոն իմ մեծ եղբայրն էր ու ես պարոդիան բանը մի կողմ դրած եթե նույնիսկ ինչ-որ մի բան իրապես է ստացվում ես միայն հպարտ եմ որ այդպես է 2011 թվականներ այսօրվա պես ես հիշում եմ Նովեվալնայում քո ելույթը դե դա անհավանական բան էր ինձ համար դա երևույթ էր երիկ ու ես հիշում եմ այդ քո ընդ որում Բաբաջանյանական տվայսլիդին այդտեղից դարձավ վառ հրավառությամբ մի երգ Ընդհանրապես ամեն արտիստ ունի իր երգը, որով մնում է, դրոշմվում է պատմության մեջ։ Ու հետաքրքիր է, որ բոլոր երգերից առավել հենց այդ գործը ունի մի ուրույն տեղ, հա։ Իմ կյանքում այդ օրերը անփոխարինելի են եւ ինձ համար այդ տարին այդ մրցույթը մի հատ մեծ աստիճան էր որը բերեց նրան այն ռելսերի վրա ինձ գցեց որով ես հիմա գնում եմ Այսինքն մրցույթը պետք է արտիստին Մրցույթը պետք է ինքը սպորտ է քեզ ձևավորում է դու կոփվում ես բայց բացի այդ ամեն ինչից կոնկրետ հենց այդ մրցույթը ու միջև այդ ես էլի շատ մրցույթներ եի գնացել Բաբաջանյանի Twice-lid-ին եւ այդ ժանրը այդ վիճակը այդ ամեն ինչը ինձ դարձրեց այնպիսին ինչպիսին ես հիմա կամ այսինքն ես գտա այն ուղությունը որով եւ ես պիտի գնամ ինձ տենց սիրեցին տենց գնահատեցին միջև այդ էլի երկում էի բնականաբար ասում են հա լավ երկում է բան բայց որն է իրանը ես հենց մի տեսակ ճանապարհ էր ինձ համար Նովեվալնա Ինչ է տալիս մրցույթը քեզ Նորալիք մրցույթի այդ հենց այդ է ուզում ասել որ հուզմունքը որը կար իմ երկրում իմ համար ամբողջ քաղաք ամբողջ նույնիսկ այստեղ մեղեդի մեզ համար է գրանդիոզ երևույթ օպերայի հարակից տարածքում այս սրճարանները որ կային եւ հիմա էլ կան այդ սրճարաններում մարդիկ նստած TV-ով հետևել են այդ ընթացքում։ Այո, այո։ Ու ես հետո եմ իմացել դրա մասին, թե ոնց են իմ համար իմ հայրը ցավել։ Այդ իմ համար դուք ախր ոնց բացատրեմ, դա մի ահավոր երջանկություն է, էլի, երբ որ դու ծնվում ես հայ ուրիշ ազգի մեջ, մեծանում ես ինենց որ հայ մնաս ու ոչ մեկ հանկարծ չասի դու հայ ես ու մի բանով բակասես, որը որ ինձ ասացին դու Պետք է ազգանուն այդ փոխես, ես հայտնվեցի Երևանում։ Ես այդպես այդպես եմ, չէ՞, եկել Երևան։ Չգիտեի, որ նման խնդիր է եղել։ Ես երբ որ այնտեղ էի ուզում կոնսերվատորիա ընդունվել, այնտեղ նախ չկար էստրադային բաժին, կար միայն դասական, եւ երկրորդը կոնկրետ մարտիկ եկան ասին, եթե ուզում եք լավ լինի իր համար, իր համար կարա լինի լավ, տաղանդավոր դղա։ Ինչ պիտին Կարապետիշվիլի։ Չգիտեմ, մի բան։ Բնականաբար ես ինքս արդեն գիտակից մարդ եի, հասկանում եմ որ նման բան իր հայրս կկախեր իրենց շնշանակում ազգանուն փոխելը։ Մեր ընտանիքում սաղկյանք բոլորս դարերով հայեր մնացել ուրիշ երկրում, ինչ որ բան բացառվում էր դա ու ես այդպես հենց որոշեցի որ վերջնական իմ կետը, որտեղ ես պետքա լինեմ, դա իմ ժողովրդի հետ միասին է։ Որտեւ ուր ուզում ես գնա, ինչքան ուզում ես այնտեղ ապրի, ինչքան ուզում ես սիրես այդ երկիրը, քեզ էլ լավ վերաբերվում, որ ասում է, չէ, բանը ֆրանսիացի հայերին շատ են սիրում։ Մեկ է դու այդտեղ երկրորդ ես։
Հաստատ։ Մեկա, դու երկրորդն ես, դու առաջինն ես մենակ քո երկրում, քո հայերի մեջ, որտեղ… Էրիկ, իսկ արդյոք առաջինն ես քո երկրում, երբ որ քեզ սիրող, պաշտող, երկրպագող նույն հանդիսատեսը ընդամենը 5 րոպեի տարբերությամբ քեզ դառնում է ոտնակոխանող, թաղող, վատաբանող, քո կյանքի մեջ փորող… Դե դա բնական ինձ թվում է երևույթ է, բայց ամեն դեպքում մեկա, ախր որտեղ է դա տեղի ունենում, Նազեն, ես միշտ երբ որ խոսում ենք դրա մասին, ես իրական կյանքում այդպես էլ չգտամ, գետ մի հոգու, ով դեմդ կկանգնի, ինչ որ մի հատ չի եղել, կարող մտքում մտածի անցնի, բայց չի եղել, չկա տենց բան, այդ համացանցային տպավորությունը իրական կյանքի հետ կապ չունի ընդհանրապես. Բայց չէ, որ դու քո խոսքի մեջ նշեցիր, որ անձնական կյանքդ պահում ես շատ փակ ու զգուշ, որովհետև նույն համացանցում սկսում են վերցնել մի ընդամենը ֆրազը կամ մի բան եղելությունը ու դրանից արդեն դրոշ։ Մենակ անձնական է, չէ, ամեն ինչն են այդպես անում, հա, որպեսի թեմա չտամ, ես միշտ զերծ եմ անում նման բաներից, բայց կոնկրետ անձնական կյանքի հետ կապված ես ոչ թե պահում եմ, որպես ինչ-որ բան չգրեն, ես կարծում եմ, որ գոյությունի տուն, տան պատեր, Եվ այն ինչ-որ տեղի ունենում տան պատերի ներսում, պետք է մնա տան պատերի ներսում, պետք է դուրս չգա տնից։ Անձնական կյանքը իմ համար հենց այդ տունն է։ Ինչ վերաբերվում է իմ հանրային մասին, ես որպես երկիչ միշտ ասել եմ, մի օր ամուսնացա, մի օր չամուսնացա, մի օր չգիտեմ, երեխա է, երրորդ օրը թոռներ է, ես ամեն դեպքում պետք է դա ինչ-որ բան չփոխի իմ հանդիսատեսի մեջ, իմ հանդեպ, իմ երկի հանդեպ, ինձ պետք է սիրել իմ երկի համար։ Ինձ պետք է սիրել իմ երկը լսել եւ իմ երկը մենակ պետք է հետաքրքրի իմ հանդիսատեսին այդ հանդրային մասով։ Բնականաբար գիտեմ, որ հանդրային ճանաչված մարդկանց ինչ որ բաներ, օրինակ կյանքից հատվածներ, բան, ամեն ինչ ուզում են իմանալ, բայց ախր սիրելի հեռուստադիտողներ, այդ մարդիկ էլ են մարդ եւ ինչպես դուք ուզում եք, որ ձերը չիմանան, նույնպես էլ այդ մարդկանցը կարելի է թողնել եւ հետաքրքրվել նրանց արվեստով, երկերով։ Դե գիտես, այսօր շատերը ամեն ինչ անում են, որպեսզի նույն համացանցի միջոցով դառնան հայտնի։ Եվ մենք ունենք մի ամբողջ նոր սերունդ։ Ես երբեք չեմ ուզեցի, գիտես, հայտնի դառնամ։ Ահա։ Անկեղծ։ Կներես, որ ընդհատեցի։ Լրիվ հավատում եմ։ Ես երբեք չեմ մտածել, որ կդառնամ հայտնի կամ ինչ-որ 10 հոգի թեկուզ, չգիտեմ, իմ հայտնին քանի հոգով է հիմա չափվում, բայց Եթե 10 հոգի ինձ կճանաչի, երբեք չեմ մտածել։ Ես ուղղակի երկել եմ, ուղղակի երկում էի։ Կուզեի սիրով չլինեի հայտնի։ Կուզեի անկեղծ, կուզենայի անել այն ինչ որ լիքը մարդիկ անում են փողոցում, որովհետև մեր դեպքում լիքը բան չես կարող անում։ Օրինակ։ Օրինակ, չգիտեմ, չսանրված դուրս գամ, ասենք կամ լաքեն մայկիս, ասենք առավոտը իջնեմ, ուզենամ քայլեմ խոսքը։ Հացացես։ Ինչ որ մեկի որ տեսնես կյանքում չես խորանա, բայց երբ որ տեսնում են, օրինակ, չգիտեմ, այն հայտի փողոսը օրինակ, ասել են լավ, այդ ոնց է էլ իրան թույլ տվե դուրս եկել։ Մենք միանգամից աչք ենք ցանկում։ Հայերը։ Ուզում ասեմ, ես լիքը այդ դա հիմա ում եմ ինչ ասում, լիքը բաներ կա, որ Էրիկ, հայերն են այդպեսին, թե ընդհանրապես։ Իսկ մարդն է այդպեսին։ Լավ, որտեղ Կիանուրիվսը դուրս է գալիս բացարձակ անհասկանալի շորերով։ Դա համացանցում էլ չկա ընդհանրապես ոչ մի տեղ։ Ինքը դուրս է գալիս, գնում է ինչ-որ։ Եվ մոտոյակշը։ Մետրոյով նստում է Նյու Յորքի ակետից գնում է Բկետ, ընդհանրապես կամ գնում է վերջերս գնացել էր Անհայ Զույքի հարսանեկին։ Նա նամակ էին գրել Զույքը, վերեր կացել այդ իր տարօրինակ հավես մի քիչ կրճոտ շորերով գնացել էր հարսանիքի։ Քեզ վստահ եմ ոնց է եկել դրան, ինքը եկել է դրան, որովհետև կյանքը շատ կարճ է, տրվելով այն մնացած բանին, քո կյանքից է գնում, ինքը ուղղակի որոշել է ապրի, զուգահեռ նաև զբաղվի նրանով։ Ես Կիանոյի նման մարդկանց, ու ընդհանրապես բոլոր այն հանդրային մարդկանց, ովքեր որ իրենց կյանքը ինչ-որտեղ մի կոմ են դնում ու տանում են մեզ համար լիքը լավ բան, ես բոլորի շնորհակալ եմ։ Լավ, վատ, կապ չունի, այն որ ասում ենք ռաբիս, այսօր դժվար է շատ որևէ բան ստեղծելը, քանդելը շատ հեշտ է դարձել, ստեղծելն է շատ դժվար։ Ինչի՞ է դժվար։ Եթե նույնիսկ դժվար է, որովհետև չէ, դժվար է, որովհետև ոչ մի չի ֆինանսավորում, դու ֆինանսավորում չես ստանում, դու պետք է ինչ-որ միտերից գումար վաստակես, մի հատ հետաքրքիր պատմություն կա, իմ լալալեի երգ ունեի մի հատ, որը մի 10-ը քանի տարի առաջ, երբ ուղղակի գումար չունեի գործիքավորում անելու,
կոմպով սովորեցի ինքս անել արագի մեջ, այդ երկարեցի մեր հիշում եմ Նիկին Եգիբյան խնդրեցի ձայնագրեց, օգնեց ինձ, և այդ երկը, այդպես երկ ունեցա, մեր Արտուրը Մանուկյան $200 տվել էին կամերայինք վարձել, որը համ էլ ջրի տակ էր նկարում, միասին գնացին կոբուլեցի, այն ոչ թե հյուրանոցում էինք մնում, հյուրանոցում չէ, որ կոյկաներով քնում են. Այդ թվերին, այդ դրա հնարավորություն ունենք, 8 լարիով վարձեցինք այդ տերերը, գնացինք, մնացինք, ընդամենը հանգստանալու էինք գնացել, նկարանեցինք նաև տեսահոլովակը, որ ես այդպես երգում եմ, բան, տպավորությունը այնպիսին էր, վաո, ես ինչ տեսահոլովակա ծովում եւ այլն, բայց իրականում ախր շատ շատ ահավոր էր այդ ամեն ինչը, ոնց ենք ստացել մեր Էդոն Մատենցյան Սիրուն աղջիկ կար, սպասի գտնում Սիրուն աղջիկ չկար մեջը, մենակ ես էի Հեսա, գտել եմ, լա լա լեյ Էրիկ Կարապետյան, լա լա լեյ, ես դու ես Էրիկ? Այո, լավն եմ, չէ? Էր ես դու ես? Ես դու չես? Հա, ես դու ես Հիշեցիր ես? Հա, այդ հիշեցի Ահա, բայ, լսի, ես ստեղ Սիրուն աղջիկ պետք չի։ Չէ, ես են թվերին, հա, տենց ստացել էինք, այդ թվում նա լողալ չէ գիտեր, և նկարում էր ջրի տակ, իրան բռնում էին իջացնում, ինքն էր նկարել, օպերատոր էլ չունեինք, տենց անձամբ ինքն է նկարել, բռնում էին իրան իջացնում էին ջրի տակ, բուլ-բուլ-բուլ, և բարձացնում էին։ Այնքան բաներ ենք անցել, ես այնքան այմա խոսում եմ ու սենց ուզում եմ իմ սաղ ընկերներին շնորհակալություն հայտնեմ, ես ինչին, որ հասել եմ, ինչ որ ունեմ, ես մենակ իմ ընկերների շնորհիվ, որտեղ մենակ ինձ երբեք չեն թողել, միշտ կողքս են եղել այդ Նորալիկ մրցույթից սկսած, իմ համար հիշարժանը ոչ միայն այդ հաղթանակ եւ այլ, իմ համար հիշարժանը երբ որ դու գնացել ես ընտեղ, քո հետևում կանգնած դրոշով նույն ինք Ավետը Բարսեղյան, աչից Նազենին Հովանիսյան, ձախից Սոֆին Մխենյան։ Ունենք զենքերով պատրաստ էինք այդ ժյուրիին սպանել։ Եվ ամբողջ թիմը, Իրան Վարդանյան, բոլորը, Կանն էր Ավետիսյան այն ժամանակ, բոլորը կողքս կանգնած ու սենց, ասենք այդ շատ կարևոր այդ, հիմա ես չեմ ուզում ճանապարհով տենց բան անեմ, բարձրացնեմ, բայց բոլորն են ինչ-որ բան ճանապարհ են ունենում, և կարևորը, որ այդ ամեն մի բան անցնելուց դուք համար որոշիչ լինի, կոմպաս լինի ինքը քեզ։ Էրիկ, իսկ դու եղել է քո կյանքում այդպիսի էտապ, որ դու շատ վառ հաջողությունից հետո մի տեսակ պասիվ էտապ է եղել, ու շատերը քո ծանոթ կամ մտերիմ կոչվածներից սկսել են ավելի քիչ շփվել, մտածելով, դե լավ, ժամանակն անցավ նրա։ Այդ են մարդկանց մասին ես, որ հաղթանակա լինում կողքդ սաղ, կողքդ են, հետո չկա։ Միշտ։ Ես իմ կյանքում շատ եմ ունեցել։ Դե այդպես մարդիկ ցավոք սրտի շատ կան, բայց ես չեմ հաշվում երբեք, անկեղծ, ես այ տենց մարդ եմ, որ չեմ մանգալ ինչ-որ մեկի մեջ վատ բան, այդպես արա, այ չեղավ, այ կորավ, այ պտի լիներ, այ պտի չլիներ, դե բայց եթե մրցակցությունը կա, ես եթե մեկին ջնջում եմ, ինքը ջնջվում ա, հետո էլ չկա, որ եկավ, ավելացավ, պակասեց, նորից հաղթանակ եղավ, ինքը էլի հայտնվեց, հետո կարող, չկա ուղղակի, ինքը իմ համար, եթե դիստանցիա, դիստանցիան մնում ա, վերջ, եթե հարազատա, կյանքս էլ կտամ, բայց կարող է, չես խալվել մարդ։ Ես համաձայն եմ, բայց բաներ կան, որ այդ սխալ չի, այդ էությունը մարդու։ Սովորությունը, այո։ Սովորությունը, այո, երբ որ հենց այդպիսին են, մի անգամ չի, երկու անգամ չի, երրորդ անգամ չի, որ մի անգամ հավատա ես ներողամիտ մարդ եմ, ես որ ասում եմ կտրել, այդ պուճուր բաներից կարող են ներես, բայց գալի հասնում եմ մի բանի, որ ասում ես չէ, լավ։ Իսկ ես գիտես ինչի համար եմ շնորհակալ, որ չնայած այն բոլոր արհավիրքներին, որ մեր կյանքում կատարվում են, բայց նաև դրական կողմերն եմ էլի ուզում բան անեմ, ես պես պուճուր մեր երկրում, բայց ամենալավ երկրում ես այն ժամանակահատվածում եմ ապրում, երբ իմ կողքին կան իսկապես շատ տաղանդավոր մարդիկ, շատ գեղեցիկ մարդիկ, և ես զուգահեռ անցկացնել ինչ-որ երկրների, քաղաքների, մարդկանց հետ շատ չեմ բանանում, բայց մենք իսկապես ապրում ենք շատ լավ տեղ, և ես, որ ապրում եմ լավ մարդկանցով շրջապ
պատված։ Մեկը դու ես, մեկը իմ ընկերներն են, իմ հարևաններն են, հրաշալի հարևաններն են։ Կինը ճիշտ լինում է։ Կինը հիմնականում ճիշտ է լինում, էլի։ Ես կասեի կինն է ճիշտը։ Հիմա դու ունես հարցեր ես տալի, որ դու տուն վախենամ մտնել։ Բայց ես կինը ճիշտ եմ։ Հիմնական կինն է ճիշտը։ Իհարկե։ Էրոս, ես շատ ուրախ եմ, որ քո կյանքում հիմա սիրուն սիրային լավ էտապ է, որ սիրուն երգեր են ծնվում, որ դու իմաստություն ու խաղաղություն ունես քո մեջ։ Ես անասելի ուրախ եմ, որ դու Լանայի հետ հաղթահարեցիք ծովեր, օվկիանոսներ, լեռներ, տարածություն, ժամանակ, և դուք եկաք ու ճիշտ իրար գտաք, հետը։ Եվ ես շատ ուրախ եմ, որ ընդհանրապես հայկական իրականության մեջ կաս դու ու կա քո այս վառ գունեղ էությունը, քո սիրուն երգերով, քո շատ մեծ էներգետիկայով ու մեծ սրտով։ Իմ տեսակ հին լավ բան կար, գիտես, ձեր հարսանեկի մեջ, տակ ու եթե չլինեիք դուք որպես հարս և պեսա Լանայի հետ, մենց կթվար, թե մենք ուղակի ինչ-որ լավ ուրիշ միջոցառման հետ կապված հավաքվել ենք իրար գլխի։ Ինձ համար այս ամենահարազատ ու թանկ մարդիկ էին այդ օրը, ոչ միայն ինձ համար, արդեն իմ ընտանիքի համար։ Ես չգիտեմ, այնքան կարևոր է, երբ որ քո ընկերը ոչ միայն տխուր պահին է հայտնվում, այլ նաև կարողանում է քո համար ուրախանալ։ Հավատա, ես հենց այդպիսի մարդկանց էլ իմ կողքը ուզեցել եմ այդ օրը տեսնել, մարդկանց, ովքեր անկեղծ ուրախանում, ովքեր չեն ուրախանում, հիմա ասել էի։ Այնքան սիրուն էր սպասակադրությունը սուր ձորավորում, Տեր Գրիգորով, հա, իմ սիրելի, իմ ամենը, ես հայ առաքելական եկեղեցին ամբողջ այդ ինստիտուտը բնականաբար շատ սիրում եմ, բայց իմ համար կան առանձին եկեղեցիներ, որտեղ ես ինձ շատ ավելի մոտ եմ զգում Աստծուն և շատ ավելի անկեղծ եմ դառնում, շատ ավելի հանդարտ եմ դառնում։ Մեկը հենց այդ մեր զորավոր եկեղեցիներ։ Միշտ գնում եմ։ Դու մկրտված ես։ Ես մկրտվել եմ իմ 30-ամյակից հետո, շատ անգամ մեր եկեղեցին էլ ասում, որ անպայման շուտ պետք է մկրտություն երեխային եւ այլն բան։ Բայց գիտակիցները իմ ծնողները միշտ ուզեցել են, բայց ինչու միշտ չի ստացվել։ Չգիտեմ, չի ստացվել անընդհատ։ Բայց ես կարիքը շատ եմ զգացել։ Ես զգացել եմ, որ դա ես ուզում եմ, ես ախր քրիստոնյա եմ, ես մտնում եմ մեր եկեղեցին, մոմ եմ վառում, ես մեր առաքելական եկեղեցու հետևորդներից եմ։ Ոնց ես մկրտված չեմ, ու իմ երազանքն է եղել երկու տեղ, եթե մեկը չստացվի մյուս տեղ, Գեղարդ, չէ, կամ Երուսաղեմում մեր իմ երազանքը, կամ այն եկեղեցին, որտեղ ես իմացել եմ Աստվածն ինչ է առասարակ։ Քո հոգևոր մկրտությունը առաջին, դա Սուրբ Գևորգն է Թիֆլիսի, որտեղ մեր հայկական եկեղեցին, որտեղ մենք միշտ գնում ենք, որի բակում ես բազմիցս հանդես եմ եկել Սայատնովայի վարդատոնին, որտեղ հենց Սայատնովայի գերեզմանն է, կողքը հենց Շքեղ մայր։ Հա, ես որոշեցի, որ պետք է այնտեղ մկրտվեմ, իմ շատ լավ ընկերը դարձավ ինձ քավոր, ոչ միայն ինձ, այդ օրը նաև եղբորս, ես ու եղբայրս միասին, այո, եղբայրս էլ, և Արմենը դարձավ ինձ քավոր։ Իսկ հետո ոնց է կարող ընտրեցիր հենց զորավորը, օրինակ ի՞նչն էր առաջին զորավորի պատճառը։ Հենց զորությունը, այդ եկեղեցու փոքրության զորությունը, ինքը փոքր է, բայց իր մեջ այնքան բան կա, իդեպ այնտեղ նաև հրաշալի երգչախումբ կա, ես հիմա ասենց խոսում եմ, նաև ուզում եմ, վերջերս որ գնում եմ, անընդհատ աչքս վերև է գնում, որովհետև այնտեղ իմ շատ լավ ընկեր Գագիկն էր ինձ բարեկամ երգում, ով զոհվեց պատերազմում։ Վերջին Արցախյան պատերազմում։ Նա նաև X-Factor-ում էր եկել մեզ մոտ մասնակցում։ The way he looks and
ես կասեմ այո։ Մի տղա, ով երբեք չէ պատկերացնի, որ իմ հերոսը կարա դառնա։ Հիմա ես մտնում եմ այդ եկեղեցի, մեկ-մեկ ինձ թվում է այնտեղ երգում է անկեղծ։ Հարսանիքին էլ այդ տպավորությունն է եղել, ինձ թվացել է այնտեղ, միշտ, միշտ, մի երբ գնում եմ, այդ զգացողությունը կա։ Ես գրկեմ ու ինքս ինձ տամ երանի, իմ աշխարհ է։ Եվ ամենակարևորը, որ ես ինձ այնտեղ շատ լավ եմ զգում։ Չի եղել տենց օր, որ ինչ-որ նեղված լինես բան, այնտեղ մտնեմ, ես շատ հետևացած եւ մաքրված դուս եմ գալիս։ Ես միշտ ասում եմ, որ Սուրբ Անանյայի մատուռը եւ Սուրբ Զորավոր Աստվածածին եկեղեցին իսկապես հրաշագործ են։ Եվ երբ որ դու խնդրանքով կամ շատ ներսիրտ մտնում ես, միշտ ստանում ես փոփանք։ Իհարկե, ինձ օրինակ պատերազմի օրերին փրկեց Սուրբ Անանյայի մատուռը, թե չէ ես կարող ուղղակի հիմա չլինեի, որովհետև երբ չգիտես ում ինչ ասել կամ ինչքան գոռալ եւ ինչքան արտասվել ու ինչքան բան, ես ուղղակի ինձ գցում էի Սուրբ Անանյայի մատուռ։ Ու այդ ամենածանր պատմությունն է մեր կյանքի, ժամանակակից կյանքի այս էտապի, ու ես վախենում եմ մարդկանց հարցեր տալ ու փորձում եմ չանդրադառնալ այդ թեմային, վախենալով ցավը նորոգել, որը շատ նորոգ է իրականում, բայց դու ինչպես հաղթահարեցիր, դու որ շատ դիրքերում եղել էիր հազար անգամ, որ գնացել այդ չիդեմ օգնությունից սկսած խախոտախառը վերջացրած երկերով ծանոթանալով ունենալով ընկերներ եւ նաեւ կորուստներ։ Ինչքան էլ անես, դա նախ հաշվելու չի, ոչ էլ ասելու է, որովհետև ինչ էլ անես, քիչ է։ Դա ընդամենը դասվում, դա լավ չի, դա նորմալ է։ Բնականաբար ծանր էր, բնականաբար ահավոր էր և բնականաբար դա մեզ հետ միջև կյանքի վերջ գնալու է։ Դա այնպիսի բան չէր, որ ինչ-որ պահի տենց մոռացվի կամ մեջիցը դուրս գա։ Ցավոք սրտի կյանքը շատ հետաքրքիր բան է, բազմաթիվ կորուստներից հետո ամեն անգամ մի հարվածից հետո դու շարունակում ես ապրել, իներցիան շատ հետաքրքիր ձև տանում է քեզ առաջ, բայց բաներ կա, որ երբեք չի անցնում։ Այդ ճակը, որ մնում է, այդ միշտ է մնալու է։ Երանի մեր երեխաներին, որ իրանք չեն տեսել այդ ամեն ինչը, որ մենք այդ ապրեցինք, հա չի, չեն իմանալու։ Մենք չգիտենք կտեսնել թե չէ, մենք չգիտենք էլ ինչ կտեսնեն։ Բայց մեր այդ տեսածը այդ սարսափելի էր, ես չգիտեմ։ Ավելի ծանր կորուստ, քան հայրենիքի կորուստն է, պարզմը չկա, ես չգիտեմ ինչպես, բայց իսկապես ասել քեզ այդ ճակը չի լրացվում։ Մենք MK-ի հետ խոսում ենք, ոնց էր Նադյան առաջ վերցնում Էմիին, փոքր այսքան ու տանում այժմ 90-ականներին, պատերազմի, առաջին պատերազմի տարիներին Արցախյան, ընդհանրապես դաժան վիճակ էր ու դե կրակում էին, այսինքն են պատերազմի ակտիվ ժամանակն էր, ու Նադյան տանում էր բոլորին եւ երգում էին, արդեն դե 90-ականներին չէ, եւ երգում էին եւ հայեր խումբն էր իր տանում էր աղջիկների խոսքով։ Եվ MK-ի հետ էլ էինք խոսում, թե ինչ հետաքրքիր ժամանակներ էին, ոչ կարքին ճանապարհ կար, ոչ բան, ոչ մեկ իրենց չէր խնդրել, բայց Նադյան վերցնում էր ու տանում էր այդ արտիստներին ու ասում էր, ոնց էս գյուղի մարդիկ եկել սպասում են մեզ, շատ էլ որ կրակում են, մենք չեն կարող նրանց արջև ելույթ չունենալ։ Ու ենք ընդհանրապես MK-ի հետ շատ ենք հիշում քեզ, շատ ենք խոսում, քննարկում քեզնից ու լանիչկայիցս, եւ ամենասիրուն բաներից էր նրանց ձեր պսակադրությանը քավոր լինելը։ Դե ես էսպես ասեմ, հա, ինձ համար ամենայն առաջի
քայլերից սկսած ամենաառազատ ընտանիքներից մեկը դա եղել է Դավիթ Բեջանյանի ընտանիքը։ Նադեժդա Սարգսյանը, Դավիթ Բեջանյանը, Էմին Չոկոն Իրանչունը, Անուշը, Նադյուլը, Մանեն, բոլորը, իրանց բոլորին շատ սիրել եմ միշտ ու այնքան հարազատ են եղել, երեխաներն էլ ծնվեցին ու ինչ-որ ժամանակ սկզբնական փուլում հիմնականում Երևանում էին, մեզ հետ նույնպես կապվեցին։ Դանին, ոչ, բայց քեզ իհարկե Մարտինը լրիվ ուրիշ սիրով է սիրում հիմա, հայական գալիս, խփում, բա, դա, ես շատ եմ սիրում ոչ միայն Էմի ընտանիքին, նաև իմ ընկերը դարձավ նրա ամուսինը, այնքան հետաքրքիր է, երբ որ… Վայկը քո ընկերն է։ Իհարկե։ Ես գիտեի Էմին է քո ընկերը։ Էմին ընկերն է, քուրն է, չի քնարկում։ Այսինքն դու երկողմանի ընկեր ես։ Այո, նաև շատ կարևոր է, երբ որ դու ունես ընկեր, նրա կողակիցը նույնպես քո ընկերն է դառնում, որտեվ երբ որ… Ես չգիտեի, որ դուք Վայկի ընկերն եք։ Նույնպես իմ ընկերն է և մենք երկուսս էլ, ախր Էմկան էր միշտ ասում, ես պետք է լինեմ քո քաղաքինը, ես պետք է լինեմ քո քաղաքինը։ Հա, բայց դրա համար սկզում պետք էր… Էմկան ասի, էդ էիր ուզում, հիմա դետ, դա, էտա։ Ես շատ, շատ ուրախ եմ, հա, շատ, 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 միատ կարևոր բան ասեմ, քաղոր էր մարդն է, որ ինքը լինի քո քաղորը, չլինի քո քաղորը, ինքը այնքան հարազատ մարդ է քեզ, ինքը դու զգում ես, որ ինքն է հարազատը, ինքը քեզ այնքան հարազատ է, որ լինի չլինի, ինքը մեկա տենց այլ դեֆակտո քավոր է, էլի քեզ լինել։ Ընկեր է, պետք է լինի։ Ընկեր է լինելու, բայց հիմա այդ մարդիկ էին։ Բայց ես նաև ունեմ իմ կնունքի քավորը, Արմենը, ով համար անփոխարինելի է, ես նրան պաշտում եմ, շատ եմ սիրում և իմ համար հատկապես մկրտության այդ կարևորությունը շատ, շատ մեծ էր իմ կյանքում։ Ու ես զգում եմ, որ դրանից հետո նույնպես փոխվել է իմ կյանքում ամեն ինչ։ Հա, այդ օրհնությունը զգացիր, Էրիկ։ Իհարկե զգացել եմ։ Իհարկե զգացել եմ ու շատ կարևոր բան էլ ասեմ, ես շատ եմ հիմա ուզում եմ դիմեմ նաև, խնդրեմ, որ մեր ժողովուրդը անպայման գնան մեր հայկական եկեղեցին, անպայման հաճախեն ու ոչ թե գնան այն ժամանակ, երբ ինչ-որ բան ա պետք, այլ գնացեք շնորհակալություն հայտնեք, որ ունեք, որտեվ դա այն ինչ որ կա մեր կյանքում, դա մենակ վերևից է գալիս, դից օթից չի լինում։ Հա, տալիս է հնարավորություն, որ մենք հասնենք դրան, բայց ի վերջո այնտեղից է սաղ լինում։ Իսկ ես այնտեղ շատ շնորհակալ եմ, որտեղ իմ կյանքում հիմա շատ ավելի ամեն ինչ լավ է ու վստահ եմ շատ լավ լինելու է։ Էրի, կարող ենք ասել, որ ամենածանր փորձությունները տրվում են, որպեսզի մարդը բան հասկանա։ Դպրոցում ինձ մի հատ դասատու ունեի, ասում էր, նա դպից մուտրիմ անի ումնիմ, ասում էր, ումնի չլավիկ էտը տոտ, կատորի պապադայտ կակույտը տույլին ինույն սիտուացիու ի վխոդիտ իս այդ սիտուացի, ա մուտրի չլավիկ, կատորի պրոստը նի պապադայտ վետ սիտուացի։ Հիմա, այդ ես անընդհատ իմ մեջ սենց մեծացել եմ ու հասկացել եմ, որ կարելի է մի քիչ առաջ նայել ու ինչ-որ բաների մեջ չընկնել, որ հետո դրանից ինչ-որ բան քաղել, սովորել կամ, օքեյ, ընգել ես, սովորեցիր, հասկացանք, բայց հետագայում ուրիշ մի քիչ հեռատես սա պետք լինել։ Էրիկ, բայց Նասկովն էլ ասում էր, «Всюду принципы не вмешательства». «Всюду принципы не вмешательства». Դե, Նասկովն ասում էր։ То есть не вмешательство, ասում չեն ասում, դե ասում էր։ Не вмешательство-ն էլ հաճախ դիտում են, այսինքն չխառնվել այս կամ այն հարցին կամ կարծիք չարտայտելը կամ չունենալ այդ կարծիքը, հաճախ ասում են, որ բան եք անում դուք, ուղղակի ձեզ հեռու եք պահում, կարծիք չեք հայտնում, ոնց կարելի է քաղաքացի չեք ինձ, օրինակ։ Դե ճիշտ ես ասում, չգիտես որտեղ տանանես, ամեն դեպքում լավ քաղաքացին միջև կարծիք հայտնելը, թող քաղաքացուն արժանապատիվ արժանավայել ապրի, հետո նոր ինչ-որ մի բան ասի կամ չասի։ Տարական ախտոտելուց սկսած մեր քաղաքից, երբ որ դու պատուանից տեսնում ես, իմ հենց հիմա իմ մեքենայի մեջ, որ նայենք, այնքան աղբ ունեմ հավաքված, ես չեմ գցում, միշտ հավաքվում, այդ վերջում սենց տանում եմ, ավելի լավ է ինձ թվում է ճիշտ ապրել եւ օրինակ ծառայել
քո քայլերով, քո ապրելակերպով, քան թե ինչ-որ բան ասես երբեմն ու ինքդ լինես նույնը։ Ավելի լավ է լիքը բան երբեմն չասես։ Դու երգում ես Սայաթ Նոբա։ Իհարկե երգում եմ։ Ես բայ երգել եմ ժողովրդական երգեր մանկուց։ Սայաթ Նոբա, ես Աշուղական երաժշտության համար խելագարվում եմ։ Իմ սիրելի Աշուղը Սայաթ Նոբան է, որպես Թիֆլիսից հետ չի քնարկվում, եւ երկրորդը Շերամն է։ Երկրորդ ասեմ, չեմ ուզում, առաջ երկրորդ ես Շերամն եմ շատ սիրում։ Շատ սիրում եմ։ Իսկ ինչ վերաբերում է Սայաթ Նոբային, մոտ 6 տարեկան էի, որ երգում էի հենց Սուրբ Գևորգի բակում։ Եվ մի հատ կին բերեց կտավ, նկար, ասաց, գիտեք, մի հատ բան եմ ուզում պատմեմ ձեզ, պապաս կանգնած է, դե ես է երեխա էի, հիմա հետո ծնողներս էլ ավելի լավ են թարմացնում հիշողությունը, թե ինչ ասեց այդ կինը, ասում է, այդ նկարը կախած է եղել 60 տարի, մոտ իրանց տանը, պապական, տենց ինչ-որ կախած է եղել անընդհատ, այդ համերգի նախորդ գիշեր, այդ կինը երազ է տեսնում, տեսնում է երազ, որ Սայաթ Նոբան գալիս է, ասում է, հերիք է, ինչքան ձեր տանը մնաց այդ նկարը, իմ նկարը կտանես իմ Վարդատոնին, բուճուր տղա է երգելու, իրան կտաս։ Տենց այդ նկարը բերում են տալիս են Սայաթ Նոբայի ինձ։ Կա այդ նկարը հիմա։ Իհարկե կա։ Տանն է։ Տանը պահում եմ, ճիշտ է, այդ կողքի ռամկաները արդեն ցեցը կերած շատ հին էր իսկապես, բայց իրան նկարը առանձին պահում եմ եւ հիմա շուտով պատրաստում եմ մեծ սիրուն տեղ իրան հատկացնել։ Այնքան հետաքրքիր է, այդ նկարը շատ սիմվոլիկ է ինձ համար, որովհետեւ Վրաստանից հիմա չեմ համեմատում ես անկեղծ, որովհետեւ ինքը իմ համար մեծություն է եւ Սայաթ Նոբան էր Վրաստանից, որից հետո ինչ-որ ժամանակահատված հետո եղել են, չի գիտեմ, Գլախո Զաքարյան, օրինակ հայտնի երգիչ վրա, Սորենը Պողոսյան, ինչ-որ ժամանակ Վրաստանից հայ արտիստ երգիչ չէր լինում, ու ես համարում եմ, որ ինչ-որ շարունակողն եմ, ու վերջին այնույն ոչ ավել, ոչ պակասի եւ մի քանի երգերի մեջ ես ինչ-որ չափով այդ գուսանական։ Ինչ որ գուսանական տենց շուտ փորձել եմ, տա։ Այդ խաղիկները գուսանական խաղիկներ են։ Չափի մեջ իհարկե, բայց փորձել եմ ինչ որ այդ ամեն ինչը նույնպես անել, որովհետև այդ ամեն ինչը նույնպես պետք է շարունակվի։ Մի տող կերքես ինձ համար Սայաթ Նոբա։ Սայաթ Նոբա։ Համեն սազի մեջ ինգված, դուն թամամ տասնիս կամանչա, նակաս մարդըն կիշի տեսնի, դուն առաբասնիս կամանչա։ Ես իարկե Վարդան Բադելյանի նման չեմ կարա երգեմ, բայց ես շատ եմ սիրում այդ, նույնիսկ վերջերս մի հատ երգ եմ սարքի, որտեղ կա կամանչա նվագած։ Գիտես, քեզ լսելը շատ հետաքրքիր է, ու ես տեսնում եմ, որ դու ուզում, որ դու կոնֆլիկտային չես, ինչպես եւ չես եղել։ Առաջ ավելի իմպուլսիվ էիր։ Կոնֆլիկտային չէիր, իմպուլսիվ էիր։ Շատ մեջը դու երիտասարդ երկներ ես այդ բառի համար, հիմա էլ ես երիտասարդ։ Բայց դու ունեիր այդ վառն գծված արթայության զգացում, ու նաեւ շատ ջղայնանում էր, երբ ինչ-որ մեկը սխալ կարծիք կարող է ձևավորել քո մասին։ Ունենք հիմա ես տեսնեմ, որ գլոբալ առումով մեկ է։ Գլոբալ առումով հասկացած սխալ կարծիքը որն է այդ։ Հենց է։ Այնքան մարդիկ կան, ես վերջերս երգում էի, ասում աղջիկս քեզ շատ ա սիրում, ես քո բալերշիկը չեմ տենց, ասի երբեք ուշ չի։
Երբեք ուշ չի բալերջիկ դառնալը, դա ասեմ, որ պետք է բոլորը սիրեն։ Ես ո բոլորին տենց հիմա երկի չկա, օրինակ ես լսում եմ, երկի չկա չեմ լսում։ Որպես մարդ ինձ չեն կարա սիրեն կամ չսիրեն։ Ինձ գիտեն այնքանով, ինչքանով որ տեսել են ինչ որտեղ։ Եթե դու մարդու հետ չես շփվել, չգիտես ինքը ով է, ոնց ապրի, ինչ ապրի, հա մի տեղ լսել ես կամ մաքսիմում երկու տեղ տեսել ես, դա ընդհանրապես չի կարա քո էության մասին վերջնականապես քո տղա լինել չլինելու մասին խոսա։ Իսկ մեր բնագավառում հատկապես ինչ ասես կլսես։ Կարծում եմ, որ մարդը կամուրջ է, կամուրջ է անցյալի ու ապագայի միջև, կամուրջ է իր ապրածով, իր չարածով, իր արածներով, իր մնացած գործողություններով կամ մնայուն արժեքներով։ Եվ մենք այսօր փորձում ենք կամրջել անցյալը, բարդությունները բերել, հասցնել ներկային, հա։ Ու հետաքրքիր կամուրջ էր, մի քիչ խորթուբորդ, համել մի քիչ ծիծաղկոտ, որտեղ մենք իրար հետ որ ընկնում ենք, լուրջ բաներից միշտ չի որ ստացվում է խոսել, լավ է մի անգամ եղավ առկթեր։ Աշխարհի ամենահաճելի բանն է քեզ այդ փողոցներում քայլել։ Հա՞, Էրոս, գենացեց։